Ռուսաստանն արտաքսում է այն երկրների դիվանագետներին, որոնք աջակցություն Մեծ Բրիտանիա արտաքսել են ռուս դիվանագետների։ Այս մասին 3 հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Меры будут зеркальными, но не только. Вот буквально в эти минуты посол Соединенных Штатов. Ռուսաստանը մասնավորապես արտաքսում է Մոսկվայում աշխատող ամերիկացի 58 դիվանագետի, Եկատերինբուրգում հյուպատոսության 2 դիվանագետի և Ռուսաստանը փակում է Սանկտ Պետերբուրգում ԱՄՆ հյուպատոսությունը։ Ամերիկացի դիվանագետները պետք է հեռանան Ռուսաստանից մինչև ապրիլի 5-ը. И они включают наше решение отозвать согласие на функционирование Генерального консульства Соединенных Штатов в Санкт-Петербурге. Իսկ Սանկտպետերբուրգում Միացյալ Նահանգների հյուպատոսությունը փակվելու է 2 օրում։ 10 գործակալությունը հայտնում է, որ այսօր արդեն Սանկտպետերբուրգում հյուպատոսության շենքից հեռանում են դիվանագիտական ավտոմեքենաները, իսկ աշխատագիտները արկղերով իրեր են տեղափոխում։ Հիշեցնեմ, ռուսաստանցի դիվանագետներին արտաքսելու մասին ավելի վաղ հայտարարել էր 22 երկիր, այդ թվում Եվրամիության անդամ մի շարք երկրներ, ինչպես նաև Միացյալ Նահանգները, Կանադան, Նորվեգիան, Ալբանիան, Մակեդոնիան և Ուկրաինան։ 3-3 այն հայտնի դարձավ, որ մեկ ռուսաստանցի դիվանագետի, որ աշխատում է Թբիլիսիում, շվեյցարական դեսպանատանը արտաքսելու է նաև Վրաստան։ Արտգործնախարարությունը կիսում է Միացյալ Թագավորության և միջազգային հանրության դիրքորոշումը Սկրիպալների թունավորման հարցում, ասված է պաշտոնական Թբիլիսի հաղորդագրությունում։ Հիշեցնեմ, ռուս-վրացական հնգորիա պատերազմից հետո 2008-ին երկու երկրների միջև չկան դիվանագիտական հարաբերություններ։ Այսպիսով, ընդհանուր առմամբ տարբեր երկրներից արտաքսվում է 141 ռուսաստանցի դիվանագետ։ Հիշեցնեմ, ռուս նախկին լրտես 66-ամյա Սերգեյ Սկրիպալին և նրա 33-ամյա դստեր Յուլիային մարտի 4-ին թունավորել են նավիչոկ տեսակի նյարդապարալիտիկ նյութով բրիտանական Սոլսբերի քաղաքում։ Լոնդոնը պնդում է, որ սա սպանության փորձ էր, որի պատասխանատուն Կրեմլն է։ Մոսկվան կտրականապես հերքում է մեղադրանքները։ ԱՄՆ պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Հիլեր Նաուերթը 3 անհիմն և ոչ արդարացված է որակել ամերիկացի դիվանագետներին արտաքսելու և Սանկտպետերբուրգում Միացյալ Նահանգների հյուպատոսությունը փակելու մասին Մոսկվայի որոշումը։ Նման քայլով Ռուսաստանը ցույց է տալիս, որ հետաքրքրված չէ կարևորագույն հարցերի շուրջ Միացյալ Նահանգների հետ համագործակցության մեջ, ասել է Պետդեպարտամենտի ներկայացուցիչն, ընդգծելով, որ Վաշինգտոնի քայլերն արդարացված էին Սկրիպալների գործով։ The United States, in concert with many other countries, made the decision to kick out Russian spies. Միևնույն ժամանակ NBC-ի հեռուստաընկերությունը այսօր հայտնել է, որ մարտի 20-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցի ժամանակ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Պուտինին ասել է, թե եթե ուզում եք մրցավազ սկսել մեզ հետ, մենք պատրաստ ենք, բայց դուք տանուլ կտաք։ Հիշեցնեմ, ԱՄՆ ռազմական բյուջեն 700 միլիարդ դոլարից ավելի է, իսկ Ռուսաստանի ռազմական բյուջեն 50 միլիարդից պակաս։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հերքել է ABC-ի հեռուստաընկերության տարածած տեղեկությունը, նշելով, թե Պուտին-Թրամփ հեռախոսազրույցի ժամանակ ԱՄՆ նախագահը չի խոսել մրցավազքում Միացյալ Նահանգների հաղթանակի մասին։ Նման նախադասություն հեռախոսազրույցի ժամանակ Թրամփը չի օգտագործել, ասել է Պեսկովը, ավելելով, որ տեղեկությունը չի համապատասխանում ճշմարտությանը։ Կրեմլի խոսնակը ընդգծել է նաև, որ այնինչ Կրեմլը անհրաժեշտ է համարել հայտարարել հեռախոսազրույցից հետո, արդեն հայտարարել է։ Մոսկվան Պեսկովի խոսքով երբեք չի հրապարակում երկրների ղեկավարների միջև գաղտնի զրույցը։ Հավելեմ նաև, ապրիլի 1-ից ռուսական Russia Today-ը դադարեցնում է իր աշխատանքները Վաշինգտոնում։ Այս մասին գրել է հեռուստաընկերության գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանը, նկատելով, որ սա պայմանավորված է նրանով, թե մատակարարող ընկերությունը, որը հերարցակում էր Ռուսաստան այսօր Վաշինգտոնում, հեռուստաընկերության արտասահմանյան գործակալի կարգավիճակի պատճառով հեռացրել է այն հեռարձակման ցանցից։